Բարև ձեզ, դուք դիտում եք օրագիս լրատվականի օրվա գլխավոր թողարկումը, հիմնական թեմաներին նախ ծանոթացեք համարոտ տեսաշարով։ Արտակարգ դեպ Գյումրիում այսօր ժամը 13-ի սահմաններում խոշոր հրդեհ էր բռնկվել Գյումրու Հակոբյան փողոցի տներից մեկի տանիքում, կրակը հետզհետե տարածվել է հարևան տանիքներով ու այրել մոտ 10 տանկը դուր։ Անցնող գիշեր Ղարաբաղ-ադրբեջանական սահմանը հանգիստ է եղել, հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 16 անգամ։ Նախորդին Բաքվում կայացել է Ռուսաստանի, Ադրբեջանի և Իրանի նախագահների երկկողմ հանդիպումը, ի դիվս այլ հարցերի քննարկվել է նաև Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցը։ Իսկ այսօր Սանկտպետերբուրգում կայացել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպումը։ Հանդիպան ընթացքում Ռուսաստանի նախագահ հայտնել է երկու երկրների միջև հարաբերությունների վատթարացումից հետո դրանք վերականգնելու ցանկության մասին։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այցելել է Մարտունու շրջան և Կարմիր շուկա ավանում խորհրդակցություն հրավիրել շրջվարճակազմի ու համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Երևանի ոստիկանության բարեկապահական գունդը գրաված սասնած ծրերին սնունդ հասցրած Արթուր Սարգսյանի վերնիսաժի փայտագործ ընկերներն ու նրա աշակերտներն այսօր հաց բերող Արթուրին ծննդյան արթիվ մակագրությամբ տորթերով այցելել են Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ նման կերպ շնորհավորելով նրա 48-ամյակը։ Հայկական Կարմիր խաչի ընկերությունը Շիրակի մարզի Արտիկ քաղաքում հունիսի 24-ի հեղեղի հետևանքով տուժած 12 տանիքի 87 հազարական դրամ և արկղերով սննդամտերք ու հիգենիայի պարագաներ է տրամադրել։ Վարտակարծները մինչև 2017 թվականը կունենան նորակառուց դպրոց, ներկապահին ընթացքի մեջ են ներքին հարդարման աշխատանքները։ Այժմ առավել մանրամասն, արտակարգ դեպք է տեղի ունեցել Գյումրիում այսօր ժամը 13-ի սահմաններում խոշոր հրդեհ էր բռնկվել Գյումրու Հակոբյան փողոցի տներից մեկի տանիքում, կրակը հետզհետե տարածվել է հարևան տանիքներով ու այրել մոտ 10 տանկը դուր։ Սկզբում դեպքի վայրը մեկնել երկու մարտական հաշվարկ, ժամը 11:25-ին հայտարարվել է հրդեհի բարդության երկրորդ աստիճան։ Այնուհետ դեպքի վայրը մեկնել ևս 4 մարտական հաշվարկ և մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնի օպերատիվ խումբը։ Մոտ 1 ժամ հրշեջներին չի հաջողվել մարել կրակը, որից հետո օգնության են հասել Ախուրյանի և Անիի տարածաշրջանի փրկարար ուժերը։ Դեպքի վայրի ժամանել նաև երկու ջրատար մեքենա Գյումրու քաղաքապետարանից, թե ինչն է եղել հրդեհի առաջացման պատճառը դեռևս հայտնի չէ։ Պարզեմյան, որ բնակիչները մեծ նյութական վնաս են կրել, այրվել է բնակարանների գույքը, տների որոշ հատվածներում գրանցվել են նաև փլուզումներ։ Վնասի չափերը ճշտվում են, ժամը 15-ի դրությամբ հրդեհը մեկուսացվել է։ Եկենը կրիշ մայլու ձերնոտ չունի, անկողին նեմ տվել ժեշտերը բրնեն։ Չգինեք պատճարը։ Պատճարը հետևը հարևանի տունը վարվել է, մեջ տներն է հետը կվարվել։ Մի հատ ձերնոտ չունեն, որ ժեշտ բրնեն, անկողինը կարծիրոպից շպրտել եմ կրիշ, որ ժեշտերը պոգեն։ Պաշարնի ունենք, մենք չունենք, ոչ մի բան չունենք։ Ինչ Հոսկը գնում է մոտավորապես 8 և ավել տների կտուրների այրվելու հետ կապված, այս պահին ստեղ դեպքի վայրում ունենք 8 մարտական հաշվարկ և Ախուրյանից և Անիից նաև ուժեր ենք պահանջել, մոտեցել են, կատարվում արշեջաշիշման աշխատանքներ, բարդ աշխատանքա, որովհետև կտուրները ամբողջը թիթեղյա ծածկի տակա և հայտյա հատվածը կտուրների տակ ամբողջը այրվում է։ Այս պահին կատարվում են մեկուսացման աշխատանքներ, քանդվում են, դուք եկները տեսնում են, քանդվում են մետաղյա ծածկերը, որպեսզի կարողանանք այրվող հատվածները հանգեցնել։ Առայժմ ոչինչ չեմ կարող ասել, որովհետև հնարավոր է, որ լինեն բնակարաններ, տներ, որ առաստաղները, որոնց առաստաղները փայտից լինեն, հնարավոր է, որ վնասված լինեն։ Դրանք հետագայում, Փարքասու այս պահի դրությամբ մարդկային կորուստներ, մարդկանց հետ կապած վնասներ չունեն։ Տանիքների իրար կպած լինելը, խիտ բնակեցված լինելը և ամբողջը դուք ինքներդ տեսնում եք, որ ամբողջը
մի տանիքի տակ ոնց որ մի։ Շարունակում ենք լրատվությունը։ Օգոստոսի 8-ի լույսինի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակարակորտը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 16 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակել է ավելի քան 120 կրակոց, տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ են մնացել պատասխան գործողություններից և շարունակել են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Որքան էլ 2016 թվականի առաջին կիսամյակը եղել է չափազանց լարված և դժվար, սակայն Հայաստանի զինված ուժերն իր առջև դրված խնդիրը պատվով է կատարել։ Այս մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հյուսիս-Արևմտյան հատվածում տեղակայված դիրքերից մեկում ասուլիսին հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը։ Ապահովելով և ստեղծելով ազգային ու միջազգային երաշխիքներ սահմանների պաշտպանության մարտական հերթապահության իրականացմամբ, ապահովել ենք հայ ժողովրդի անդորը, ասել է պաշտպանության նախարարը։ Խոսելով ազգային երաշխիքների մասին, նախարար Սերյան Օհանյանը նկատել է, որ ռազմակաղակ ղեկավարությունը շեշտը դնում է այն գործոնների վրա, որոնք ժամանակակից համազորային գործողություններում ապահովում են մարտի հաղթանակով ելքը։ Դա Սերյան Օհանյանի խոսքով առաջին հերթին զինվորն է, ապա սպառազինությունն ու տեխնիկան։ Նա նշել է, որ բանակի համալրման խնդիրը շարունակում է մնալ ամենակարևորը։ Հայաստանի կարևոր խնդիրներից է նաև սեփական ռազմական տեխնիկան ստեղծելու հարցը, ինչի ուղղությամբ կատարվում են համապատասխան քայլեր։ Նրա խոսքով, մինչ մեր երկրում շարունակվում են սեփական զինտեխնիկայի արտադրության զարգացման գործընթացները, Հայաստանը շարունակում է նաև ռազմատեխնիկական համագործակցությունը այլ երկրների հետ։ Ռազմատեխնիկական համագործակցության շրջանակներում շարունակվել է արտերկրից, հատկապես Ռուսաստանի Դաշնությունից ձերբերվել համապատասխան սպառազինություն և ռազմական տեխնիկա նախկին համաձայնությունների շրջանակում։ Միջազգային երաշխիքների ձևավորման հարցում շարունակել են համագործակցությունը ԱՊՀ և Հյուսիսատլանտյան Դաշնակի երկրների հետ և ԵՐԿԿՕՄ և բազմակողմ բանակցությունների շրջանակներում։ Հիմնական խնդիր ունենալով բարձրացնել մեր փոխգործակցության աստիճանը, պետք է պատրաստ լինենք ցանկացած խնդրի կատարման համար, հատկապես միջազգային կայունության և անվտանգության հարցերում, եզրափակել է նախարար Սեյրան Օհանյանը։ Ռուսաստանի, Ադրբեջանի և Իրանի նախագահներ Վլադիմիր Պուտինը, Իլհամ Ալիևն ու Հասան Ռոհանին Բաքվում Եռակոմ հանդիպում են անցկացրել նախորեն և քննարկել հարցերի լայն շրջանակ, մասնավորապես անդրադառնալով Սիրիայի և Աֆղանստանի խնդիրներին, ահաբեկչության և թմրավաճառության դեմ պայքարին, տնտեսական համագործակցության խորացմանը։ Բաքվում Եռակոմ գագաթնաժողովի առաջարկով հանդես է եկել Ալիևը փետրվարին Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ։ Ինչպես ավելի վաղ հայտարարել է Ռուսաստան Դաշնության նախագահի օգնական Յուրի Ուշակովը, դա նախագահների մակարդակով առաջին Եռակոմ հանդիպումն է և նման ձևաչափը շատ պահանջված է, քանի որ երեք երկրներն էլ տնտեսության, անվտանգության, ահաբեկչության դեմ պայքարի ոլորտում բախվում են միանման խնդիրների։ Թեման մանրամասնում է Հայկանուշ Հայրապետյանը։ Օգոստոսի 8-ին Ադրբեջանի մայրաքաղաք Բաքու էր ժամանել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Օդանավակայանից նա ուղվել է Ադրբեջանի նախագահի նստավայրը ու կայացել է նրա հանդիպումը երկրի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Վլադիմիր Պուտինը ադրբեջանցի իր գործընկերոջ հետ ունեցած հանդիպման ընթացքում նշել է, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը կարող են համաշխարհային տնտեսության մեջ ճգնաժամային երևույթներով և նավթի գների անկման պայմանավորված առևտրական համագործակցության ծավալի նվազման հետ կապված խնդիրների հանգուցալուծման ուղիներ գտնել։ Առևտրատնտեսական խնդիրներից զատ նախագահ Պուտինն անդրադարձ է կատարել նաև Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը ձգտելու է, որպեսզի Հայաստանն ու Ադրբեջանը հասնեն Ղարաբաղյան հակամարտության կարգավորման փոխզիջումային և երկու կողմի համար ընդունելի որոշման։ Դուք հիշատակեցիք Ղարաբաղը, սա իրոք խնդիր է, որը խորհրդային անցյալից է հասել մեզ։ Գիտեմ, թե սա ինչքան սուր հարց է թե Ադրբեջանի, թե Հայաստանի համար։ Մենք մի բանի ենք ձգտելու ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը գտնեն հակամարտության փոխզիջումային և երկու կողմերի համար ընդունելի լուծում։ Պետք է, որ այստեղ հաղթողներ չլինեն, այլ հաղթեն երկու երկրների ժողովուրդները և երկու պետությունները զգան, որ այս բարդ խնդիրը իրենք լուծել են ներկապահի և ապագա սերունդների օգտին։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Բաքու մեկնելուց առաջ հարցազրույց էր տվել ադրբեջանական Ազերթաչ պետական լրատվական գործակալությանը, որի ժամանակ կրկին անդրադարձել էր Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորմանը։ Վերջինս նշել էր, որ Ռուսաստանի Դաշնությունը չի պատրաստվում Հայաստանին ու Ադրբեջանին պաշտադրել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղված ինչ որ պատրաստի բաղադրատոմսեր։ Ուզում եմ առանձնահատուկ ընդգծել, որ մենք ամենևին էլ չենք փորձում Ադրբեջանին ու Հայաստանին ինչ որ պատրաստի այսպես կոչված բաղադրատոմսեր պարտադրել։ Կողմերը պետք է իրենք համաձայնության գան և առանց արտաքին ճնշման հանգեն երկուստեք ընդունելի լուծման։ Սա է մեր հստակ դիրքորոշումը։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն իր հերթին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին շնորհակալություն է հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում անձնական մասնակցություն ցուցաբերելու համար։ Կցանկանայի հատուկ ընդգծել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում Ռուսաստանի դերը։ Հունիսին Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցած հանդիպումը նվիրված է եղել այդ խնդրին։ Շնորհակալ եմ ձեզ այդ գործընթացին անձնական ակտիվ մասնակցության համար։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Բաքվում երկկողմ հանդիպում է ունեցել նաև Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հետ, որի ժամանակ ընդգծել է բոլոր ոլորտներում ռուս-իրանական հարաբերություններում առաջընթացը։ Իրանի նախագահն իր հերթին հայտարարել է, որ Պուտինի այցը Թեհրան շատ արդյունավետ էր երկկողմ հարաբերությունների զարգացման համար, ինչպես նաև դրական է համարել միջուկային համաձայնագրի ձեռք բերման հարցում Ռուսաստանի դերակատարությունը։ Մենք երբեք չենք մոռանացել անձնական դերն այդ համաձայնագրի իրագործման հարցում։ Մեզ մեծապես ուրախացնում է այն, որ մենք դիտարկում ենք ապրանքաշրջանի շրջանառության աչքն ու երկկողմ հարաբերությունները։ Այսօր լավ հնարավորություն է առաջին անգամ հանդիպում են Ռուսաստանի, Իրանի ու Ադրբեջանի նախագահները, եւ մենք առաջին անգամ կխորհրդակցենք երեքով։ Երկկողմ հանդիպումներին հաջորդել է Իրանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների երկկողմ հանդիպումը։ Ռուսաստանի, Իրանն ու Ադրբեջանը բիզնեսի, մշակույթի եւ զբոսաշրջության ոլորտում համագործակցության երկկողմ ձևաչափի հետագա զարգացման վերաբերյալ պայմանավորվածության են հասել։ Այն է ուժեղացնել համագործակցությունը տնտեսության, էներգետիկայի, տրանսպորտի եւ այլ ոլորտներում։ Խոսքը մասնավորապես Հյուսիս հարավ նախագծի զարգացման մասին է, որը պետք է Եվրոպան միացնի հարավարևելյան Ասիայի հետ։ Երեք երկրները միջազգային հանրությանը կոչ են արել միանալ ԱԱԲԿ-ցիան եւ թմրանյութերի շրջանառության դեմ պայքարին։ Արդյունքում նախագահները ընդունել են հրճակագիր Բաքվում Երակոմ գաղթաժողովի արդյունքների հիման վրա։ Հաստատողտում նշվում է կողմերի պատրաստակամությունը, ԱԱԲԿ-ցիանը ծայրահեղականությունը, միջազգային կազմակերպված հանցավորությունը, զենքի թմրամիջոցների անօրինական շրջանառությունը, մարդկանց վաճառքին եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հանցագործություններին հակազդելը։ Նշենք, որ Իրանի նախագահ Հասան Ռոհանին առաջարկել է Ռուսաստան-Իրան-Ադրբեջան ձևաչափով հաջորդանդիպումն Իրանում անցկացնել։ Նման միջոցառումները, որոնք ձեռնարկվում են մեր պետությունների կողմից, երկխոսության շրջանակ են ստեղծում ուղված նաև երեք երկրների տարածաշրջանային համագործակցությանը։ Պատիվ ունեմ առաջարկելու պետությունների ղեկավարների եւ նախարարների մակարդակով հաջորդանդիպումն անցկացնել Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում։ Հիշեցնենք, որ սա երեք երկրների ղեկավարների մակարդակով առաջին երկկողմ հանդիպումն էր։ Հեկանուշ Հայրապետյան, օրագից։ Իսկ այսօր Սանկտ Պետերբուրգում կայացել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի հանդիպումը։ Հանդիպան ընթացքում Ռուսաստանի նախագահը հայտնել է երկու երկրների միջև հարաբերությունների վատարացումից հետո դրանք վերականգնելու ցանկության մասին։ Դրա հետ մեկտեղ նա նշել է, որ Էրդողանի այցը Ռուսաստան Դաշնություն երկու երկրների ժողովուրդների շահերի պահպանման ուղղված երկխոսության վերականգնման երկկողմ ցանկության մասին է վկայում։ Նա նաև ասել է, որ վերջին տարիներին Թուրքիայի հետ հարաբերությունների բնույթը աննախադեպ բարձր մակարդակի էր հասել։ Նշենք, որ սա երկու երկրների Չնորդների առաջին հանդիպումն է Մոսկվայի եւ Անկարայի միջև հարաբերություններում ցակած ճգնաժամից հետո, որի պատճառ էր հանդիսացել 2015 թվականի նոյեմբերին թուրքական օտուշի կողմից ռուսական Su-24 հռմպակոծչի խոցումը։ Շարունակում ենք լրատվությունը։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը այցելել է Մարտունու շրջան եւ Կարմիր շուկա ավանում խորհրդակցություն հրավիրել շրջվարչակազմի ու համայնքների ղեկավարների մասնակցությամբ նվիրված 2016 թվականի հացահատիկային մշակաբույսերի բերքահավաքի ընթացքի։ Մարտունու շրջանում հացահատիկային մշակաբույսերի բերքատվության միջին ցուցանիշը ամենաբարձրն է հանրապետությունում, իսկ համախառն բերքի ծավալով շրջանը զբաղեցնում է երկրորդ տեղը։ Թեման մանրամասնում են Արցախի մեր գործընկերները։ Նախագահ Բակո Սահակյանի հրավիրած աշխատանքային խորհրդակցությանը Մարտունու շրջանի վարչակազմի ղեկավար Կարեն Թովմասյանը ներկայացրել է տարվա գյուղատնտեսական աշխատանքները։ Շրջանում 13200 հեկտար աշնանացան էին կատարել, հնձել են 37750 տոննա հացահատիկ։ Բերքատվության ցուցանիշն այստեղ հանրապետության մասշտաբով ամենաբարձրն է։ Մարտունեցիները հեկտարից 29 ցենտներ բերք են ստացել, իսկ համախառն բերքի ծավալներով Մարտունու շրջանը զիջում է միայն Քաշաթաղին։ Երբ ասում են գյուղացուցիչ են արդյունքները, ես ինիգատիչուն եմ մեր երկրի բարենային անվտանգությունը։ Ես ինիգատու ունեմ այն, որ հաշվի առնելով աշխարհակահաղաղական զարգացումները, հաշվի առնելով մեր երկրում տեղ գտած վերջին իրադարձությունները, հատկապես ապրիլյան իրադարձությունները,
Երկրի ղեկավարի հարցին ի պատասխան գյուղատնտեսության ոլորտում առկա խնդիրներից համայնքների ղեկավարներն առանձնացրել են հատկապես ոռոգման ջրի հարցը։ Այս ուղղությամբ պետական մակարդակով աշխատանքներ են տարվում։ Շրջանում գործարկվել ու վերագործարկվել է 4 արտեզյան ջրհոր։ Արդյունքում ավանդականից բացի նաև նոր մշակաբույսեր են ցանում և ապահովում ցնքաշրջանառությունը։ Վազգենաշինում, սակայն, ստացած բերքը դժվարությամբ են հանձել, գյուղտեխնիկայի պակաս ունեն։ Բերքի ուրեմն հավաքման ժամանակ տեխնիկան չի բավարարում, այսինքն ընդ որում առաջին, որ բերքը սկսում են հավաքել, գարու բերքը հավաքնա, երբ որ գարին են բերքը հավաքը սկսում, այդ ընթացքում, երբ որ հատկապես այդ տեսակի բերքը ավելի շատ է լինում, տվյալ տարածաշրջանում, տեխնիկան չի բավարարում, ամենամեծ խնդիրն է, այս տարի խնդիրը հենց դա է եղել։ Որ լիզինգային տարբերակով տեխնիկա ձեռք բերելու հնարավորություն Վազգենաշենում չունեն, հաստատել է համայնքի ղեկավարը։ Նախագահ Սահակյանի հանձնարարականով խնդիրը լուծվելու է մեքենա տրակտորային կայանի ակտիվությամբ, այնպես որ խոշորների կողքին շարքային գյուղացին չհայտնվի ստվերում, ոչ թե ըստ նախապատվության, այլ հերթով կատարվեն գյուղատնտեսական աշխատանքները։ Պետական կառույցի դերը հենց սա է։ Աշանի համայնքի ղեկավարը հակակարկտային կայանների բացակայության հարցն է բարձրացրել, ենթաշրջանում հազարավոր հեկտարներով հացահատիկ են մշակում, բայց կմաճ եղանակը հաճախ ամբողջ տարվա աշխատանքը հողին է հավասարեցնում մեկ օրում, հետո ուժեղ գյուղացուն վնասների փոխհատուցման կարգով աջակցում է պետությունը։ Նորոյ Խաչատրյանն առաջարկել այդ գումարները ներդնելու հակակարկտային կայաններ տեղադրել։ Բերք միշտ է լինում, եթե չհաշված են բնական աղետները, հատկապես հրդեհը, կարկուտը, երաշտը, և առանձնապես կարկտի դեպքում, երբ գյուղացին արդեն մնում է դատարկաձեռը, ոչ մի պեն հնարավոր չէ արած, բնականավոր ցանցատարությունը երկու օկտարին պակասում է։ Դրա համար հարկավոր է մեր ենթաշրջանը, որտեղ մշակում է 3,000-4,000 հեկտար ցանցատարություն, առնվազն մի քանի կետեր, հակակարկտային կետեր տեղադրած, որպեսզի գյուղացին ապահով լինի։ Ազգային ժողովի փոխնախագահն էլ առաջարկել է վերանայել մոտեցումներն ու մտածել կոոպերատիվ տնտեսություններ հիմնելու շուրջ։ Վահրամ Բալայանի խոսքով խորհրդային գյուղը հենց դրանով էր հարուստ։ Ամեն մարդ իր գործը գիտեր ու լավ էր անում։ Հիմա մեկ հոգին անում է ամեն ինչ ու փորձում է ամենուր հասցնել, երբեմն չի ստացվում։ Կստացվի կոոպերատիվ տնտեսություն ունենալ, թե ոչ, Մարտունու շրջանում արդեն փորձում են։ Բերդաշենում 3 հոգի միասին զբաղվում են ծխախոտագործությամբ, տնտեսության ճակատագրով հետաքրքրված են շատերը։ Մենք հարկադրում ենք, մենք ուտում ենք, իսկ ես ձևով մենք չենք կարող երկիրը երկարեսպես հեռանկարում զարգացում ապահովել, մենք պետք է անցնենք ապրանքային գյուղատնտեսության, ճիշտ է ճանապարհին վրայի, բայց արդյունավետ չի այն անում, որտե՞ղ պատճառը իմ կարծիքով այն մեթոդոլոգիան գյուղատնտեսության, որ այսօր վարում է։ Մենք փորձենք իրար հետ աշխատել, այդ աշխատանքը այսօր չկա, եթե ես գյուղ եմ գնում, ասում ես ծառերը չի, մեկ կամ երկու անգամ հատկացնում, մեկ շատ բնող չկա։ Դե բնական այդպես է լինել, կամ ասում եմ ես խոտ ինչի չեք հավատել, դե գիտեք օգնող չկար, այդպես էլ պետք է լինի, այսինքն համատեղ միասին աշխատանք։ Երկրի ղեկավարը լսել է բոլոր առաջարկներն ու հայտարարել, պետական հայեցակարգը պետք է կազմել հենց երկրի պահանջներից ելնելով, իսկ պահանջները նմանատիպ հանդիպումների ընթացքում են հստակեցվում։ Բակո Սահակյանը համոզված է, բոլոր ոլորտներում բարձր կարգապահությամբ միայն կարելի է աջողություններ ունենալ, չկան երկրորդական ոլորտներ, դրանք նույն նպատակի համար են, և այսպես է պետությունը որոշում իր ռազմավարությունը։ Մենք միշտ կողմնակից ենք եղել մեր կյանքին առնչվող հիմնախնդրերի մասին խոսել առանց որևէ այլ ձևակերպումների, լինեն դրանք դիվանագիտական կամ ոչ դիվանագիտական, մենք կողմնակից ենք եղել և այսօր մնում ենք այդ աշխատավորչի կողմնակիցը, բոլորս միասին դիտենք մեզ իբրև մեր հայրենիքի զավակները և մեր աշխատանքները իրականացնենք մեր երկրի պահանջներից ելնելով, իսկ մեր երկրի պահանջները այդպիսինն են։ Մենք չենք շեղվել մեր ընդդրած ճանապարհից, ինչպես ես հաճախ նշում եմ, ոչ մի բան այս աշխարհում մեզ չի վախեցնել, չի վախեցրել, չի վախեցնում, վաղնել չի վախեցնելու։ Մեր կամքը, մեր հաստատակամությունը մենք միշտ օգտագործելու ենք և ցանկացած խնդիր լուծելու ենք հենց այդ հատկանիշների կիրառման։ Աշխատանքային խորհրդակցության վերջում Բակո Սահակյանը Մարտունու շրջանի համայնքապետերին հորդորել է պատասխանատվության պատրաստվել բերքի տոնին, այն նախատեսվում է հոկտեմբերին։
Հայաստանի զինված ուժերում իրականացվող կադրային բարեփոխումների շրջանակում Հայաստանի զինված ուժերի պահեստազորը արձակվել 10 բարձրաստիճան սպա, տեղեկացնում է Հայաստանի պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակականության հետ կապերի վարչությունը։ Հայաստանի պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի հրամանով Հայաստանի զինված ուժերի կայացման գործում ներդրած ավանդի, ինչպես նաև երկարամյա ծառայության կենսաթոշակի իրավունք ձերբերելու և Հայաստանի զինված ուժերի պահեստազոր արձակվելու կապակցությամբ գնդապետեր Ռաֆիկ Բեգլարյանը, Ավետիք Արությունյանը, Կարեն Սարգսյանը, Արթուր Ղազարյանը, Գառնիկ Բարսեղյանը, Մկրտիչ Գաբրելյանը, Սերյոշա Տավարացյանը, Արթուր Արուստամյանը, Ստանիսլավ Հովանիսյանը, Վարդան Խաչատրյանը պարգևատրվել են անվանական սպայական դաշույններով։ Իսկ ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը հրավիրել էր աշխատանքային խորհրդակցություն, որին մասնակցել են ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այս մասին հայտնում են Հայաստանի ոստիկանության լրատվական ծառայությունից։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում Վլադիմիր Գասպարյանը ներկայացրել է Երևան քաղաքի վարչության նորանշանակ պետին, ոստիկանության գնդապետ Սարգիս Մարտիրոսյանին, ինչպես նաև ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետ Արտակ Արապետյանին, ով մինչ այդ աշխատում էր Լոռու մարզային վարչության պետ։ Լոռու մարզային վարչության պետի պաշտոնում ոստիկանության գնդապետ Արտակ Արապետյանին փոխարինել է Ուշի մարզային վարչության պետ Արշավիր Գևորգյանը։ Երևանի ոստիկանության բարեկապահական գունդ գրաված ասնածրերին ծնունդ հասցրած Արթուր Սարգսյանի վերնիսաժի փայտագործ ընկերներն ու նրա աշակերտներն այսօր հաց բերող Արթուրին ծննդյան արտիվ մակագրությամբ տորտերով այցելել են Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, նման կերպ շնորհավորելով դասախոս մանկավարժ Արթուր Սարգսյանի 48-ամյակը։ Այսօր մենք չենք կարող տանը նստել, Արթուրը մարդ է, ով բարի հոգի ունի, պատերազմի մասնակից է, Արցախյան պատերազմի ժամանակ հաց տանող է եղել, հաշմանդամություն ունի, կարգ ունի, ոնց կարելի է մարդուն էտարարքի համար դատել։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի առաջ լրագրողների ծրությամբ տարակուսանք են հայտնել Արթուր Սարգսյանի ընկերները։ Ինչ վերաբերում է Արթուրի արտակին արարքին ընկերները, այն մարտահրավերական քայլ են որակել։ Երկուազարտասնհինգ թվականի հունիսի 23-ին Երևանի Բաղրամյան պողոտայում Ազատության հրապարակում և հարակից տարածքներում ոստիկանության ծառայողների կողմից առերևուտ բռնության գործադրմամբ զուգորդված պաշտոնյական լիազորություններն անցնելու, պաշտոնյական դիրքը օգտագործելով լրագրողի մասնագիտական օրինական գործնեությանը խոչընդոտելու, ուրիշի գույքը դիտավորության ոչնչացնելու կամ վնասելու դեպքերի արդիվ Հայաստանի հատուկ քնչական ծառայությունում հարուցված և քննվող քրեական գործի նախաքնության ընթացքում իրականացված քնչական և դատավարական գործողությունների արդյունքում Հայաստանի քրեական օրենսգրքի 164-րդ հոդվածի 2-րդ մասով մեղադրանք է առաջադրվել նաև Հայաստանի ոստիկանության աշխատակիցներ ԱԴ-ին և ՆՊ-ին, տեղեկացնում է Հայաստանի հատուկ հնչական ծառայությունը։ Ոստիկանության ծառայողներին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նրանք 2015 թվականի հունիսի 23-ին իրենց պաշտոնական դիրքը օգտագործելով խոչընդոտել են լրագրողների մասնագիտական օրինական գործնեությանը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Հայաստանի հատուկ հնչական ծառայության հատկապես կարևոր գործերի քննիչը դատախազի հաստատմամբ որոշում էր կայացրել ոստիկանության հիշյալ ծառայողների պաշտոնավարությունը ժամանակավորապես դադարեցնելու մասին։ Այսպիսով հիշյալ քրեական գործի նախաքնության արդյունքներով պետական հատուկ ծառայություն իրականացնող ոստիկանության 4 ծառայողների մեղադրանք է առաջադրվել լրագրողների մասնագիտական օրինական գործնեությանը խոչընդոտելու և խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու համար, քրեական գործի նախաքնությունը շարունակվում է։ Հայկական Կարմիր Խաչի ընկերությունը Շիրակի մարզի Արտիկ քաղաքում հունիսի 24-ի հեղեղի հետևանքով տուժած 12 ընտանիքի 87 հազարական դրամ է և արկղերով սննդամտերք ու հիգենայի պարագաներ է տրամադրել։ Մինչ այս ընկերությունը աղետի հասցրած վնասները մեղմելու նպատակով մարդասիրական օգնություն տրամադրելու համար իրականացրել էր կարիքների գնահատում և դիմել Կարմիր Խաչի ու Կարմիր Մահակի ընկերությունների միջազգային ֆեդերացիայի արտակարգ իրավիճակների արձագանքման հիմնադրամին։ Դիմումը ստացել էր դրական արձագանք և հատկացվել էր համապատասխան գումարը։ Օգոստոսի 10-ին նման աջակցություն կստանա նաև Գեղարքունիքի մարզի Կարճապյուր համայնքի 120 ընտանիք։ Ամեն մեկը միջազգային չափորոշիչների իր քանակով պարունակած է և հաշվի առնված, որ յուրաքանչյուր ընտանիք, որը ստանում է 1-2 ամսվա ընթացքում կօգտագործի այս միջոցները և դրա հաշվին կունենա ևս խնայողություն իրենց վնասները թեթևացնելու համար։ Կարմիր Խաչի ու Կարմիր Մահիկի ընկերություններն աջակցում են հունիսի 24-ի հեղեղից տուժած Արտիկի անկախության փողոցի բնակիչներին։ Աղետի հասցրած վնասները մեղմելու նպատակով և մարդասիրական օգնություն տրամադրելու համար նախապես իրականացվել է կարիքի գնահատում։ 26 արկղ սնունդ, 26 արկղ հիգիենիկ պարագաներ և 12 ընտանիքի համար նախատեսված գումարը
չափորոշիչը հետևյալն է. Եթե ընտանիքում կա 1-2 անդամ, ստանում է 1 արկղ սնունդ, 1 արկղ հիգիենիկ պարագաներ. 3-ից 5 անդամի դեպքում 2-ական, 6 եւ 7 անդամի դեպքում 3-ական, 8 եւ ավելի դեպքում 4-ական արկղ։ Բնակիչներն ասում են իրենց պատահած աղետից դեռուշկի չեն եկել եւ ցանկացած օգնություն կարեւոր է ու գնահատելի։ Ես շնորհակալ եմ Կարմիր խաչից, ինչելոր օգնություն տվել է, մենք ունենք այդ պահանջը։ Ճիշտ է, որովհետև այս ամիս ու կեսը մենք չենք գրա, հասցնենք մեր աշխատանքը։ Շատ շնորհակալություն Կարմիր խաչից, Մայգից մեր կողքին կանգնելու համար։ Կարիք ունենք այս փողոր դպրոցի երեխեքը, 3 հատ դպրոցական ունենք։ Հեղեղից հետո տարածքը մակրված է։ Հիմա աշխատանքներ են իրականացվում հեղեղատարի որոշատվածներում, առաջիկայում նոր խնդիրներից խուսափելու համար։ Վերանորոգվել է նաև նախակրթարանը։ Տարերային աղետի ստուժած բնակիչներին աջակցել է և կառավարությունը, և շատ այլ կազմակերպություններ։ Տեսնում եք Կարմիր խաչի և Կարմիր մայգի կազմակերպության կողմից, հիմնադրամի կողմից աջակցությունն է այս պահին բաշխվում։ Հնարավոր է ապագայում էլ մոտ լինեն նորից արձագանքներ, այնպես որ աղետյալները, բնակիչները իրենց ուրեմն այդ արավիճքի դեմ մենակ չմնացին, կարելի է փաստել։ Մեծ ցավալի աշխատանք կատարվել է, հիմա արդեն ավելի շատ բարեկարգման տների վերանորոգման աշխատանքներ են կատարվում։ Ուզենայինք, որ երբևիցե մեզ օգնելու կարիք չունենայինք, բայց ցավոք սրտի մարզա իրենով աղետավտանգ մարզը այսպես է ստացվել, բայց ամեն դեպքում շնորհակալ ենք, որ հենց առաջի օրերից արձագանքեցին, եկան տեղում իրանք տեսան և շատ արագ դիմեցին համապատասխան տոնոր կազմակերպություններին։ Անկախության փողոցի 3 ընտանիք ներկապային վարձակալած բնակարանում է ապրում։ Կառավարության հատկացրած գումարով կատարվում են նորոգման աշխատանքներ։ Գումարը, սակայն, բավարար չէ բոլոր խնդիրների լուծման համար։ Ինչ կարելի է անել սալամատ։ Հանազնել սպիտակ։ Ստանը ապրում եմ 31 տարի արդեն ես։ Հա, ամուսինս դա արդեն 59 տարի, համարյա 60։ Ну, эстане ահագին վնաս շատ-շատ վնասներ եղա ապրուստով, գույքով, ամեն ինչով։ Հիմա մենք աշխատանքները սահ կատարում են ամուսինս ու որդիս, որպեսզի հասցնենք չորանա, ահա տեսնում եք արդյունքը ինչ ենք, ինչ գործ են կատարել, հա։ Եթե մենք բանվոր բռնենք, ինչ որ ուստա բռնենք, բան իրանք ավելի շատ աշխատանքներ, հիմա ամուսինս ու տղես իրանք գործը թողել են, իրանք են անում, որպեսզի տեղավորվենք այդ գումարի մեջ։ Վերանորոգման աշխատանքներն արագ ընթացքի մեջ են։ Միջախշաները ցանկանում են միշտ ծմել, թեկուզ առանց գույքի, բայց սեփական տուն վերադառնալ։ Ալիսա Հակոբյան, Արագ Յուրեղյան, Օրագից։ Այսօր տեղի ունեցել Բարգավաճ Հայաստան Կուսակցության Գյումրու տարածքային խորհրդի ընդլայնված նիստը, որին ներկա են Կուսակցության նախագահ Նաիրա Զորաբյանը, ԲՀԿ պատգամավորներ, ԲՀԿ քաղաքական խորհրդի անդամներ, այս մասին տեղեկացնում է Բարգավաճ Հայաստան Կուսակցության մամուլի ծառայությունը։ Գյումրու ԲՀԿ խորհուրդը քննարկել է հոկտեմբերի 2-ին Գյումրիում կայանալի կտիմընտրություններին մասնակցության հարցը և միաձայն որոշել է մասնակցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Կուսակցության Գյումրու համամասնական ցուցակը կգլխավորի Վարդևան Գրիգորյանը։ Գյուղատնտեսական տարին ընդհանուր առմամբ նորմալ է ընթանում, լրագրողների հետ հանդիպման ժամանակ այս մասին հայտարարել է գյուղատնտեսության նախարարի տեղակալ Ռոբերտ Մակարյանը։ Հայաստանից թարմ պտուղ բանջարեղենի արտահանման ծավալները այս պահին գերազանցում են նախորդ ողջ տարվա ընթանուր ցուցանիշը, ասել է նա, ավելացնելով. Այս տարի նախատեսվում է պտուղ բանջարեղենի արտահանման ծավալները հասցնել 120 000 տոննայի։ Այս պահի դրությամբ արդեն արտահանվել է 85,326 տոննա թարմ պտուղ բանջարեղեն։ Նախորդ տարի ընթանուր տարվա ընթացքում 76,700 տոննա թարմ պտուղ բանջարեղեներ արտահայտվել, իսկ նախորդ տարվա այս ժամանակահատվածում 49,800 տոննա, այսինքն շեշտակի աճ են արտանագրել արտահանման ոլորտում, եզրափակել է փոխնախարարը։ Վարտակարծները մինչև 2017 թվականը կունենան նորակառույց դպրոց։ Ներկա պահին ընթացքի մեջ են ներքին հարդարման աշխատանքները։ Շինարարն աշխատում է հնարավորինս արագ։ 100 աշակերտի համար նախատեսված կառույցը շահագործման է հանձնվելու առանց թերությունների և բաց թողումների։ Վարդակարի դպրոցն արդեն երկար ժամանակ է գործում է կիսված։ Տարական օղակը մնացել է նախակրթարանում։ Բարձր դասարանցիների համար որպես դպրոց են ծառայում համայնքապետարանն ու մշակույթի տան շենքը։ Վարդակարծի դպրոցականներն այս կերպ կշարունակեն ուսումը մինչև դպրոցի շենքի շահագործումը։ Շատ դժվար է
հարմարեցված պայմաններում ուսումնական գործընթաց իրականացնելը սահմանափակ հնարավորություններով շատ փոքր մակերեսի ու ծավալի մեջ իրականացնել աշխատանքներ, բայց պետք է ասեմ, որ պատվով դուրս եկանք այդ փորձության տակից։ 2010 թվականին դպրոցի տնօրեն Նարինե Սահակյանի խոսքերով Վարդակարի դպրոցը նոր կյանք համայնքի դպրոցին միացնելու խնդիր առաջացավ, սակայն բնակիչները դեմ էին այդ որոշմանը, պայքարեցին, որ գյուղում նոր դպրոց կառուցվի։ Խնդիրը հասավ մինչև երկրի նախագահին և դրական լուծում ստացավ։ Ի պատիվ Վարդակար համայնքի բնակիչների պետք է նշեմ, որ նրանք պայքարեցին իրենց գյուղի առջև ծանրացած մի շարք խնդիրներից, իրենք ամենակարևորը համարեցին դպրոցական շենքի կառուցումը, և պետք է ասեմ, որ այսօր այս շենքի առկայությունը, որ այս աշխատանքները տարվում է, մեծ ավանդ, մեծ ներդրում ունի հենց Վարդակար համայնքի բնակչությունը։ Ինը քանդվեց, տեղ ունեցավ մրցույթ, բայց հետո սառեցվեց։ Նոր կյանք գյուղում նոր դպրոց կառուցելու պատճառաբանությամբ, որ մեր երեխաները գնան նոր կյանքում դասի։ Դե մենք չգնացին մեր երեխաները, մենք մեր գյուղապետարանի և մանկապարտեզի շենքերը տրամադրեցինք մեր դպրոցը ասակ երեխաներին, ու այսպես ասած պայքարեցինք մեր դպրոցը ունենալու համար։ Դպրոցի շինաշխատանքներն իրականացնում է Անդրեաս և ընկերներ Փակ բաժնետիրական ընկերությունը։ Ներքին հարդարումն ու կտուրի կառուցումն է ներկա պահին ընթացքի մեջ։ Այս տարվա ապրիլից հասել ենք արդեն երկրորդ հարկի ծածկին, մոտավորապես ծածկում ենք։ Մանվորները տեսնում եք, աստիճաններ, հարդարում ներքին, բետոնացում և այլն։ Դպրոցի շինաշխատանքները մինչ սեպտեմբեր չեն ավարտվի, սակայն չի բացառվում, որ արդեն հոկտեմբերին հնարավոր լինի կառույցը հանձնել շահագործման։ Այն նախատեսված է 100 աշակերտի համար։ Կիմա Եշատյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։ Դուք դիտում եք Օրագից լրատվականի օրվա գլխավոր թողարկումը։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ եղանակի տեսությանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք մեր հետագա թողարկումների ընթացքում։